իրենից կառուցեն, ոչ թե ատորի կրի վենեն, ոչ թե Փաշինյանին հանին օրին կգին։ Փաշինյանին չեն կարող անել, սաղի ձեռից վերցնելու։ Օրինակ, ես գիտեմ, որ մինչև այսօրվա դրությամբ ինձ կկաշխատի օրինականց է, ժողովուրդը չիտե, ժողովուրդը շատ լավ գիտե, այդ իրան մանգլավիկներն որ ընկած են, իրանց հետևիցը հարեք լարնինգ ու հարեկը իրանք որովհետև այդ ոնցել են արդեն կաշարել, մինչև այսօրվա դրությամբ ժողովրդի ծուծ կկուտեն դոն, հերիք են տանելու ենք յանց տեղը, տանելու ենք յանց բունը։ Ապրի, աստված հետները բիան։ Այդ աշտարցերով, ընդես մարդկանց են դրել 10,000-ով սատարինգը, չեն տավաջանել։ Մեկ, հողավանդրություն չեն տեսել։ Գյումրի, Շիրակ աշխարհ, բարի ողջույն, սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ մինչ մեր խոսակցությունը սկսել մեր հանրահավաք խաղաղ սկսել, ես ուզում եմ ասին ժողովուրդ ջան, մենք է պետք է նորից ընդդեմ։ Մնացյա մի զանգ է։ Ծախեցին իրանք ծողերեցին, Հայաստանը իրանք հանրապետականները ծախեցին, իրանք ջեբերը տրեցին, ոչ մի կոպեկ չտրեցին, ժողովրդի ծուծ կերան իրանք տները, տեղյակները կառուցեցին։ Գիտեն թե ժողովուրդը հիմար է, բայց հիմարն իրանք է, ժողովուրդը հիմար չէ։ Ha, tekrar. Ha, երկոր ժամանակ նեղան մենք ձեզի կանչենք ենք սպասենք, լավ։ Չէ, ես չտենք Да, раз. Внизу полегче. Да, раз. Средний бац. Да, раз. Ալինան էլ է։ Սիրելի հայրենակիցներ,
Ես ուզում եմ մեր այսօրվա խաղաղ հանրահավաքը սկսելուց առաջ բոլորս միասին, քանի որ մենք 44 օրյա պատերազմից հետո կորցրեցինք հերոս զավակներ, եկեք բոլորս միասին բարձրաձայն արտասանենք տերունական աղոթքը, քանի որ գտնվում ենք երկու եկեղեցիների մեջտեղում, միասին բոլորս։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անունը քո, եկեղեցի արքայություն քո, եղիցին կամ քո, որպես երկինս եւ երկրի, սղաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մենք թողունք մերոնց սպարտապանած, եւ մի տանիր մեզի փորձություն, այլ մեզի չարեն, զիքո եւ զորություն, Ձյանս հավիտենից։ Սիրելի բարեկամներ, եւ ուզում եմ, որ Սիրելի բարեկամներ, եւ ուզում եմ, որ նախ խնդրում եմ մեր սիրելի հայրենակիցներին այստեղ դիմացը հավաքվեք, որ ես ձեզ լավ տեսնեմ, այս կողմի կանգնածներին։ Այսպես մի մեծ ընտանիքով մենք հավաքվել ենք, որպեսզի այսօր որոշենք մեր հեղափոխության երկրորդ փուլի սկիզբը հայտարարենք։ Եկեք մեկ րոպե լռությամբ, բռունցքներս բարձր, հարգեք մեր բոլոր զոհերի հիշատակը։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, ուզում եմ հավաքը Ուզում եմ սկսել մեր հավաքը Այսօր Հայաստանի Հանրապետությունում տիրում է մի քաոսային իրավիճակ, որս տեսնում ենք ինչը ասեմ, որ բոլորս կորցրել ենք մեր քունն ու դատարը, բոլորս մտածում ենք, թե ինչ է լինելու ամեն մի պահ, ամեն մի րոպե, ամեն մի օր Սակայն այս ամեն ինչը շուտով ունենալու է հանգուցալուծում միանշանակ, սա բոլորս պիտի քաջ գիտակցենք, այսօր Շիրակի մարզ անցկացնում է առաջին հանրահավաքը եւ սա պիտի լինի վարակիչ Հայաստանի Հանրապետության բոլոր տարածքներում։ Թող բոլորը իմանան, որ հայրաքաղաքը Գյումրին հեղափոխությունի սկիզբ է առել հենց Գյումրուց, Շիրակի մարզից Շիրակի մարզի ազգաբնակչությունը թուղթ տվեցին մեր վարչապետին եւ վարչապետը հասավ հեղափոխությանը։ Սիրելի բարեկամներ, երբ որ մենք այդպես ենք ասում, շատերը լավ չեն զգում իրաց։ Բայց այսօրվա ելույթը, այսօրվա խոսքը շատ հետաքրքիր է լինելու։ Մենք բոլորս ենք այսօր որոշելու մեր վաղվա օրը եւ մեր ճակատագիրը, բոլորս միասին։ Հիմա ձեզ այսպիսի մի բան ասեմ։ Ուղիղ 30 օր առաջ հունվարի 15-ին բոլորս տեսանք, որ առաջինը Շիրակի մարզը մերժեց Վազգեն Մանուկյանին։ Եվ ամբողջ Հայաստանի Հանրապետությունում այս պահին այնպիսի իրավիճակ է տիրում, որ
Վազգեն Մանուկյանը եւ 17 կուսակցությունները ուղղակի չեն կարող գնալ։ Ես այսօր լինելու եմ մաքսիմում այսպես կորեկտ, ոչ մի վիրավորական խոսք չի լինելու։ Իդեպ պիտի ասեմ, որ սիրելի հայրենակ մեր Շիրակի մարզը այնպիսի մի մարզ է, որ մեկ բռունցք ենք մենք բոլորս միասին։ Ուղղակի խնդրում եմ, եթե կլինեն մեր ժողովրդի մեջ մարդիկ, եթե կլինեն, որ կփորձեն սադրանք եւ այլն, սադրանքի չենք տրվում։ Մենք այստեղ հավաքվելու ենք հավաքվել ենք մի մեծ ընտանիք, բոլորս հարազատներ ենք, բոլորս բարեկամներ ենք եւ ոչ մեկ մեր միջից ոչ սպիտակ է, ոչ սև է։ Բոլորս Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք։ Եվ ասեմ առավելը ծափահարեք ես հերոս տեղեկի, որ այստեղ կանգնած են, որոնք սկսած 90-ական թվականներից ապրիլյան պատերազմից եւ այս վերջի 44 օրյա պատերազմից բոլորին մասնակցել են եւ կանգնած տեղեկից շատերի դեռ թոքերում Արցախյան օդն է, որովհետեւ իրանք նոր են իջել դիրքերից եւ վերադարձել հայրենի հող։ Ուզում եմ ձեզ ասել, խոսել մի մարդու մասին, ով հավակնում է երկրի վարչապետի պաշտոնին։ Եկեք մի բան գիտակցենք, սիրելի հայրենակիցներ, միասին որոշում ենք այսօր այստեղ։ Վազգեն Մանուկյանը Շիրակի մարզի ազգաբնակչությանը անվանեց բոմժեր, անվանեց անասուններ եւ այս վերջի 3 առաջորվա ելույթում անվանեց տականքներ։ Ես հիմա ձեզ մի բան եմ ասելու, արդյոք մենք նման վարչապետ ցանկանում ենք ունենալ։ Սիրելի բարեկամներ, շատերը գիտեն, շատերը միգուցե չգիտեն, երբ որ Վազգեն Մանուկյանը հանձնեց Գետաշենը եւ Շահումյանը, ում հարցրեց։ Ծախու հանդերը։ Տեխնիկային հանգարում է միկրոֆոնը։ Այս դեմից ասում է հանգարում։
Կներեք սիրելի հայրենակիցներ։ Da. Ուրեմն ես ուզում եմ, որ իմ կողքը կանգնեն իմ լավ ընկերները։ Ուզում եմ ներկայացնել ձեզ իմ ընկերներից մեկին, Ազատան համայնքի բնակիչ, հալալ կաթնակերտ, Նելսոն Մկրտչյանին։ Եվ ախորյան խոշորացված համայնքի իմ լավ ընկեր հալալ ազնիվ Արտակին մեր սիրելի շարունակում ենք սիրելի հայրենակիցներ, ուրեմն խոսքը գնում էր Վազգեն Մանուկյանից, տեսեք մենք ի տարբերություն իրեն մենք չենք վիրավորում, վիրավորական խոսքեր չենք ասում, չենք վիրավորական խոսքեր չենք ասում, բայց այսօր մենք մի բառ ենք ասելու, մերժելու ենք թե չէ։ Վազգեն Մանուկյանը հնարավորություն ունի մեր երկրի ղեկավար դառնալու։ Շնորհակալ եմ։ Սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ ուշադիր լսեք ինչ եմ ասելու։ Եկեք մի բան հասկանանք։ Որոշ ուժերի կողմից բառեր է արձակվում դավաճան բառը, դավաճանություն եւ դավաճան բառը։ Ուզում եմ հասկանանք, միգուցե նրանք չեն գիտակցում բառի ուրեմն կարևորությունը։ Տեսեք, ես այս պահին ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, եթե կգտնվի մի հոգի, ով կկարողանա իմ հետ միասին կվճարեմ ցանկացած հեռուստաընկերության եթերը, միասին նստելու ենք եթեր, ուղիղ եթեր, նույնիսկ պատրաստ եմ հրապարակի կենտրոնում ցանկացած քաղաքական գործչի հետ եւ հասկանամ ով է դավաճան կամ առհասարակ եթե ասում են դավաճան, ինչ նկատի ունեն, բերեմ փաստերով ապացուցեն, եթե դավաճանը կլինի հասարակ քաղաքացուց մինչև երկրի նախագահ վարչապետն էլ հետը, գնանք այս կանոն վրեժ լուծենք Իրանից։ Եթե կկարողանան ապացուցեն փաստերով։ Բայց ինչ գիտենք մենք բոլորս։ Ամենայն ազնվությամբ այսօր ոչ մեկի կողքը չեմ անելու ես։ Մշտապես ասել եմ, գոնե ինձ համար, իմ ընկերների համար, արտոնյալ քաղաքական գործիչներ այս կյանքում գոյություն չունի։ Արտոնյալը հայ ժողովուրդն է միայն։ Պաշտոնը այսօր կա, վաղը չկա, բայց 2018 թվականին մի անձնավորություն մեզ պարգևեց ազատություն հեղափոխության միջոցով։ Մենք բոլորս տեսել ենք դա։ Գնահատում ենք դա։ Բոլորը գիտեն իմ դիրքորոշումը, իմ անձի դիրքորոշումը ընդդեմ վարչապետին։ Նորից եմ կրկնում, վարչապետը ինձ համար բուրգ չէ, բայց ազնիվ է եւ մաքուր։ Այո, մեծատարով մարդ է։ Որովհետև ինքը այս նույն 44 օրյա պատերազմին ամեն ինչ վերցրեց իր վրա, փրկելով 30,000 զինվորների կյանք։ Իսկ հիմա միացնում ենք ուղիղ եթեր բոլորը թեռախոսները, որ ձեզ մի բացահայտում եմ անելու։ Նոյեմբերի 13-ին, ցերեկը ժամը 4-ին, մինչ անցնել է այդ ամեն ինչին, Շիրակի մարզից գերեվարվեցին 62 հերոս տղաներ։ Հիմա շատերը մտածում են, դա հենց այնպես է ստացվել։ Ոչ։ Մեր գերեվարված 62-ը, որ գերեվարվեցին, նրանք ուղղակի նվեր են մատուցել մեր թշնամիներին։ Ու ասեմ ինչի, որովհետև Հայաստանի տարբեր մարզերում ընդվզումներ կային,
Որոշ մասաներ դուրս էին գալիս փողոց, պարկում էին գետիններին, սադրում էին, սադրանքի գործողություններ էին կատարում, բայց Շիրակի մարզը մնաց ինչպես միշտ հոր կարգավիճակին, լուր, զուսպ եւ հասկացող։ Բայց ինչ տեղի ունեցավ։ Մտածեցին մի հետաքրքիր պլան, սցենար։ Նոյեմբերի 19-ին մարզից, ով գտնվում էին Խծաբերդում, եւ ստացվում է հեռախոսազանգ ոմն Արսեն Ղազարյանի կողմից, որը հանդիսացել է մեր 62 զինծառայողների հրամանատար, ով առաջին իսկ օրվանից չի գտնվել զինվորների կողքին, անհայտ պատճառներով, ոչ մի րոպե, եւ զանգում է գերեվարվածներից մեկին Գեղամ անունով մի անձնավորության եւ ասել է Գեղամ զորքը վերցրու եւ իջեք ներքև դիրքերից։ Իջեք ներքև որտեղ հատկստարում իջ։ Խրում է ֆիքսեք բոլորը տեսանում ինչը։ Եվ ինչ է տեղի ունենում։ Նրանք 7 կիլոմետր քայլելով հասնում են այնտեղը, որտեղ միշտ հաց են ստանում եւ տեսնում են, որ ոչ մի մեքենա չկա, իրանց պիտի ուղեկցի դիրքերից ներքև։ Նույնիսկ ձան վրա հետքեր չկա մեքենայի եւ տեսնում են, որ հայտնվել են մոլորության մեջ, քանի որ այնտեղ եղել են ոչ թե 62, այլ 100 հոգի, փորձել են մոտենալ Արսենի ջոկատին, որտեղ 38 հոգով գտնվել են մի քանի կիլոմետր այն կողմ, 2 կիլոմետր այն կողմ։ Եվ հենց այդ ժամանակ իրենց դիմավորում են մեր հակառակորդ ազգի ներկայացուցիչները եւ սիրուն բոլորին տանում են դեպի իրենց տերիտորիա։ Ես մի բան եմ խոստանում բոլորիդ։ 54 էր մնացել Շիրակի մարզից։ Բոլորը հետ են վերադառնելու ողջ ու կենտանի, բոլորը։ Ոչ մեկ իրանց չի տանջում, սնունդի խնդիր չունեն, շաբաթական երկու անգամ լողանում են եւ մոտ ապագայում եւ նոր տեղեկություն իմացա, որ վարչապետը վաղը չէ մյուս օր լինելու է Գյումրիում, պատշաճ ձևի դիմավորելու ենք մեր վարչապետին։ Եվ վարչապետը կտա բոլոր մեր հուզող հարցերի պատասխանը։ Բոլորը դիմացեք, որ վարչապետը ամեն րոպե, ամեն պահ, նույնիսկ ոչ թե օրակարգ, այլ րոպեակարգ է իրեն մոտ։ Բոլորիցս առավել րոպե շուտ ինքն է ուզում, որ մեր բոլոր գերեվարվածները, անոտ կորածները, բոլորի ճակատագիրը օր առաջ, րոպե առաջ որոշվի։ Սիրելի հայրենակիցներ, շարունակում եմ իմ խոսքս։ Ուզում եմ անդրադառնալ ամենայն